Առաջիկայում եւս ուրախանալու առիթ կա։ Գևորգ Դաբաղյանն այսօրերին պատրաստվում է մեկնել Սոչի, մասնակցելու օլիմպիական խաղերին նվիրված զուգահեռ անցկացվող 7-րդ միջազգային երաժշտական փառատոնին։ Երաժիշտն աշխարհի տարբեր բեմերից հնչեցրել է հայկական դուդուկը, բայց ասում է, որ այս անգամ ավելի շատ է հուզվում։ Նրա կատարմամբ մոտ 15 րոպե հնչելու են Կոմիտասի և Վաչե Շարաֆյանի ստեղծագործությունները։ Փակման համերգը փետրվարի 20-ին է կայանալու։ Առաջին անգամ պետք է նվագեմ օլիմպիական խաղերի երաժշտական փառատոնի փակման արարողությանը։ Ավելի շատ հոգեբանորեն եմ փորձում պատրաստվել գործիքներս, օրվա ավելի շատ այդ տրամադրության մեջ եմ, հետևում եմ օլիմպիական խաղերին։ Եվ ուրախ եմ, որ փառատոնից հետո ես ժամանակ կունենամ, 1-2 օր կհետևեմ որպես հանդիսատես։ Փառատոնի կազմակերպիչը ռուս հայտնի երաժիշտ Յուրի Բաշմետն է, ում հետ Գևորգ Դաբաղյանը համագործակցում է արդեն տարիներ։ Իտալիայում համատեղ համերգի ժամանակ է հիմք դրվել նրանց ընկերությունը։ Հաճախ են հանդիպում, հենց այդ պատճառով երկար փորձեր անելու հարկ չկա։ Դուդուկահարը կարծում է, որ նման մեծամասշտաբ միջոցառմանը մասնակցել է հիանալի առիթ է մեր մարզիկներին ոգևորելու և աշխարհի տարբեր անկյուններից ժամանած հյուրերին հայկական երաժշտական գործիքը ներկայացնելու։ Դուդուկն անկեղծություն է, նրբություն, հոգի ու զգացմունք, մարդկային տրամադրությունների հավաքական ներկապնակ։ Երաժշտը Սոչիում հենց դա է փոխանցելու բազմահազար հանդիսատեսին։ Ես նվագում եմ դասական գործիքների հետ, նվագում եմ էստրադային գործիքների տարբեր մշակումներ, բայց միշտ իմ առաջի խնդիրը լինում է, որ դուդուկի համը, հոտը, իր բնական անկեղծ վիճակը, Վաչե Հովսեփյանական այդ հնչյունը միշտ հնչի իր բնական վիճակում, դրա մեջ է իր ուժը, նա հենց փոխեցիր, նրան մոդեռնացրեցիր, նա շատ անհասկանալի բան կդառնա և իր գեղեցկությունը կկորցնի։ Այս տարվա արվեստի ձմեռային միջազգային փառատոնն իր պատմության մեջ ամենաերկարն է՝ փետրվարի 6-ից 20-ը։ Կինոդիտումներ, համաժողովներ, համերգներ, ցուցադրություններ, թատերական ներկայացումներ։ Հիմնական բեմահարթակը ձմեռային թատրոնն է, որտեղ էլ Դաբաղյանը ելույթ կունենա։ Երաժիշտը վստահ է, որ փառատոնին մասնակցելով հայ մշակութային կյանքում նոր ճանապարհներ և ուղիներ է հարթելու այս գեղեցիկ գործիքը՝ Ծիրանափողը։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Ձայնագիր։ Thank you.